Սիրել երուստատողներ, խոհանոցային արկածներ ուրբաթ օրերին շահոնակվում են, բայց այսօր այս արկածները մի փոքր տարբերվող են լինելու։ Մենք շատ հաճախ ունենում ենք հյուրեր, որոնք ընդհանրապես խոհանոցից շատ հեռու են։ Մենք ունենում ենք հյուրեր, որոնց կյանքի առաջնային գործունեությունը խոհանոցը չէ, այլ ուղղակի տրամադրությունն է, բայց այսօր ունենք մարդիկ, ովքեր որ շատ մոտ են խոհանոցին, բայց նաև շատ լուրջ բաներից այսօր պետք է պատրաստելու ընթացքում ավելի լուրջ թեմաներով էլ փորձենք խոսել։ Ես ուզում եմ ներկայացնել Լուսինե Իմբադալյան, հաղորդավարուհի, մայր և խոհանոցում նույնպես ոչ անհաջող կերպար, այսինքն հաջողված կերպար։ Ինձ ասել մեղմ ասած, որովհետև դու շատ հավանում ես իմ պատրաստածները, իմիջիալով։ Իսկ Լուսինեն սիրով կներկայացնի մեր գեղեցիկ հյուրերին։ Եվ այսպես ես սիրով ներկայացնում եմ Սփյուռքից Հայրենիք մշակութային կազմակերպության նախագահ Աստղիկ Պետրոսյան Սոֆյանին։ Բարևձեզ, Աստղիկ ջան, շատ ուրախ եմ ձեզ տեսնել Սփյուռքից Հայաստան։ Երկու ազգանուն ինչու՞։ Սոֆյան դա իմ ազգանունն է, իսկ Պետրոսյանը արդեն ամուսնությունից հետո ես երկուսն էլ պահպանել եմ։ Մի կրակոցով երկու նապաստակ է սպանել, եւ նրանից չի հրաժարվել, եւ մյուսն է ընդունել։ Բայց իհարկե Պետրոսյան, որովհետև Սոֆյանը գծիկով, հասկանալի։ Եվ հրուշակեղենի արտադրության տեխնոլոգ, կարծես թե այդպես է մասնագիտությունը, նա խոհարար չէ, բայց նա այսօր խոհարարությունը վերցրել է իր ձեռքը եւ համարվում է մեր երկրի լավագույն խոհարարներից մեկը, թե պետ ընդդիմանը ասել է, ես խոհարարների ահուսարսապ, մի անգամ ժողովի եմ եղել նրա մասնակցությամբ, ինչ այս պահը չի ծացում, բայց այնպիսի լրջությամբ, այնպիսի երբեմն դիպուկ նկատողություններով, այսպես մտնոլորտը ժամանակ առ ժամանակ օփ թեժանում էր։ Ներկայացնենք Խորովացի փառատոնի երրակի հաղթող, Ուդուլի տոլմայի հաղթող, հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության հիմնադիր անդամ և կազմակերպության փոխնախագահ։ Ուսպես ես կարող եմ երկար շարունակել Ռուզաննա Նահապետյանը, բարևձեզ, լավ եք, շատ հիշում եմ մի օր մտանք Բեռլին, Հիտլերը տեղում չէր, բայց տարածքում էր։ Ողջունում ենք ձեզ, շատ ուրախ ենք, որ եկել եք, մինչ անցնենք թեմային, որը կապված է ձեր վերջին համատեղ գործունեության հետ և Գերմանիայի հետ, Ռուզաննա, ներկայացեք, ինչ ենք պատրաստելու, որ համապատրաստվի, համ էլ խոսենք։ Պատրաստելու ենք հին հայկական կերակրատեսակ, որը կարելի է մատուցել սառը և տաք վիճակում։ Ինքը նախուտես դա ավելի շատ։ Այո, տաք կարող ենք ուտել, պատրաստվում է ոսպից, տարբեր տեսակի չիր ու չամիչ, ինչ կունենան մարդիկ տանը և ընկույս, ինչքան շատ լինի, այնքան համեղ կլինի և այնքան ավելի օգտակար։ Սող, սխտոր, այո, շատ պարզ կերակուրը, բայց անմոռանալի համոնի, որովհետև մշոշ։ Մշոշ ենք ուտելու։ Այո։ Ձո արդեն զգացվում է, որ այն համեղ է լինելու, ես ձեզ առաջարկում ժամանակ չգործնեմ կտրատեք, սող է, իսկ Աստղիկի հետ խոսենք, վերջերս հենց այնպես չէինք նշում Բեռլինը, հիշում եմ, երբ մի օր մտանք Բեռլինը, Գերմանիայից եք եկել, հասցրել եք այնտեղ տպավորություններ թողնել, ինչ միջոցառում էր և ինչպես էիք հասել այնտեղ։ Սա հետաքրքիր նախաձեռնություն էր, որը հրաչուհի Բասենսինն է, նա Նյուրնբերգի օպերայի թատրոնի առաջատար երգչուհիներից է և այս տարվա իր մենահամերգը նվիրվեց Եղեռնի հանրամյա հիշատակին և այդ օրը պետք է լիներ մեծ համերգ և տարազների ցուցադրություն, դա մեր մտադրությունն էր այդպիսի և պետք է լիներ հայկական այսպես ֆուրշետի նման ինչ-որ մի բան։ Բայց արի ուտես և այդ նախաձեռնությունը մեծացավ, այնպես ասում են հայավարի, աճեց և դարձավ մեկ շաբաթ։ Մեկ շաբաթ Նյուրնբերգի պետական թատրոնում բոլոր անձնակազմը, հյուրերը և թատերական բոլոր այդ կոլեկտիվը սնվում էր հայկական կերակուրով։ Ինչ եք ասում, Ռուզաննա, պաստորեն դուք եք կերակրել ամբողջ այդ ստեղծագործական կոլեկտիվին։ Եվ անգամ շփվում էինք, հասցնում էինք։ Իսկ ինչ կերակրատեսակներ էիք նրանց համար պատրաստում։ Հայկական աշխատում էի պատրաստել այն մթերքներից, որոնք աճում են Հայաստանում։ Հայկական կերակրատեսակներ, որոնք որ անգամ մեզ հայերին երևի թե ծանոթ չեն, անծանոթ կերակրատեսակներ, որոնք տեղից ձեզ հետ տարել էինք, բաղադրատոմսերը տարել էինք, համեմունքները, որոնք որ ասենք չկան տեղում, վերցրել։ Բոլոր կերակրատեսակները, ասեմ ձեզ, կերան, հիան։ Այսինքն սովորական մարդիկ, երբ գնում են ճամփորդության, վերցնում են սանր, հագուստ, այո, ես ինքս տարել էի բոլոր մթերքները։ Դուք ձեր ճամպրուկի մեջ դնում եք տարբեր մթերքներ, համեմունքներ և դնում եք։
տարել, չէ, այս անգամ տարանք, որովհետև անհրաժեշտ էր ներկայացնել այն մթերքները, որոնք որ չուներ Գերմանիան, մենք ճշտել էինք արդեն ինչա պետք տանել, հիշում եք, չէ, Աստղիկ, ինչ դժվար աշխատանք էր, և տարանք ունեցանք այնտեղ ամեն բանը, գրեթե ոչինչ չունենք, որ մթերքը անհրաժեշտ և մենք չունենք, որովհետև այնտեղ էլ ամեն ինչ կար։ Ասեմ ձեզ, բոլոր կերակրատեսակները կերան, շատ հավանեցին, միայն ավելուկը չկերան։ Ինչու՞։ Ինչ է ասում։ Մի ռոպե։ Ես եմ ճակա ավելուկի, այո, ավելուկի սիրահարեց ավելուկը Գերմանիայում։ Որն էր պատճառը, որ ավելուկը չընդունվեց գերմանացիների կողմից։ Հենց հիմա պատասխանեմ եմ եթե։ Գույնի պատճառով, երևի գույնը չգրավեց իրենց, ապուրի տեսքով էր, իսկ աղցանի տեսքով կերան։ Աղցանի տեսքով այնտեղ նրան հատիկներ կարելի չէ որ խաբել։ Չենք խաբել, ուղղակի իրանք, որտեղ նուր կար ուտում էին, դա էլ ենք կարող հաջողացնել։ Լավաշի մեջ ավելուկը դնեիք խաշած, վրան տապակած, վրան ավելացնել։ Չէ, մենք չունենք այդքան ժամանակ, որովհետև թվականակը մեծ էր մարդկանց, օրը երկու անգամ պետք է կերակրեինք 180 հոգանոց խմբին, այո, և որից 15-ից 20 հոգի էլ դրսից եկող հյուրերն էին հայերը։ Այսինքն ձեր ենթակայության տակ աշխատել են նաև խոհարարները, հա, այդ սրճանի փաստորեն։ Ասեմ ձեզ, պետք է կաֆետերիայի, պետք է անպայման ունենայինք 5 հոգուց բաղկացած հայուհիներ, որոնք պետք է գային, օգնեին, նպատակը և պայմանավորվածությունը այդպես էր։ Ցավոք կաֆետերիան թույլ չտվեց, որ իրենց տարածքում երկու հոգուց ավել մարդ մտնի։ Եվ ծանրացավ։ Այդ ամբողջը ծանրացավ իմ և Նարինեի, Նարինեն, չէ, Աստղիկը ուշ եկավ։ Աստղիկը կազմակերպչական հարցերով էր վազվզում։ Պարզ է, շատ հետաքրքիր։ Այնուամենայնիվ լավ դե եվրոպացիները զարմացնում են, հիմա լավ, ավելուկի տեսքը այդքան էլ գրավիչ։ Չէ, ասեմ ձեզ, ապուրը չկերան, և ես շատ տխրեցի, որ չկարողացանք ապուրը մատուցել գերմանացիներին։ Երրորդ օրը մենք հանդիպեցինք իրենց լավագույն խոհարարին, որը շատ լավ անձնավորություն էր, ի տարբերություն բոլորին, որովհետև գերմանացիների այդ կաֆետերիայի անձնակազմը ամեն կերպ ուզում էր տապալել, որ մենք չկարողանանք մեր ուզածին հասնենք, չգիտեմ, կար պատճառներ երևի թե, բայց… Նա ասեմ, որ հիմնականում աշխատեցին Ռուզաննան և Նարինեն, և հիանալի ձևով աշխատեցին, ամեն ինչ հասցրեցին, կարողացան անել շատ մեծ աշխատանք և… Անհնարինը հնարին դարձնել, սա անհամեստություն է, բայց ես ուզում եմ ասել, ես հասկացա, որ մեր նախնիների ուժը եկավ ինձ օգնության, սա կարողացի ծաղելի լինի, բայց ամենայն ազնվությամբ անհնարին գործը մենք հնարին դարձրեցինք, որովհետև պատրաստելը մի տեսակը մի գուցե հեշտ էր, բայց 7-8 տեսակը նման թվով պատրաստես, պատրաստի արտադրանքի դարձնես, ինձ թվում է… Կարծում եմ կփաստեք, որ մենք շատ բաներ ենք լսել, տարբեր մշակութային միջոցառումների կազմակերպման ձևեր ու տարբերակներ, այսպիսին չենք լսել։ Նպատակը ո՞րն էր այս ամենի, ինչ նպատակ էիք դուք հետապնդում։ Նպատակը նրանում էր, որպեսզի մենք կարողանանք ծանոթացնել գերմանացիներին, ընդհանուր առմամբ մենք Եվրոպայում մի քանի երկրներում եղանք և երթի մասնակցեցինք, բայց տվյալ դեպքում Նյուրնբերգում ուզում ենք ծանոթացնել հայ մշակույթի հետ։ Եվ այստեղ մեզ մոտ շատ հիանալի ձևով ամեն ինչ ընթացավ, ամեն ինչ սկսեց խոհանոցից, մեկ շաբաթ խոհանոցը հիանալի ձևով աշխատեց, ես ասեմ, որ դիկարացիաները ամբողջը հայկական էին, երբ որ մտնում էր խոհանոց, այնտեղ երեք դրոշի մեր գույներով կարմիր կապույտ, նարինջագույն, սիրանագույն էր ամբողջ ձևավորել, հրաչուհու նախաձեռնությամբ ամեն ինչ հայկական էր, ամեն բան, անգամ փլավը, չամիջով փլավը, որ սարքել էր Ռուզաննան, ինքը Արարատի տեսքը ուներ, դա հենց Արարատ փլավն է, որը որ կա այդ տեսակ կերակրատեսակ, ու մտածում էին, ասում էին, կարողա չուտեն չիրերով, ասում հնարավոր բան չի, խելացի ազգը, ինչի պետքա չուտի, եթե չիրը օգտակարա, դուք չեք պատկերացնի ոնց էին տանում այդ փլավը, չէր մնում ոչ մի պատար։ Այսինքն ամեն ինչ բացի նրանց, որ համեղ էր, նաև իր տեսքով հայկական էր, և ես այդ օրը այնտեղ էի, այդ փլավը ձեռքից ձեռք ամբողջությամբ գերմանացի կլավախոժակն է։ Սխալմամբ պատվիրվեցի տավարի այդ ծունկը, հա, չէ, ծունկը,
մեծ ոսկորային, այսպես մի բան էր, թեթև խաշված տարբերակով էր, մեր խաշի տարատեսակը ասեցին էր։ Չի, ասեմ ձեզ ինչ ունեինք, վանա կոլոլակ ունեինք, ուրֆայի կոլոլակ ունեինք, մսի կտորներ, որոնք որ իրանք սոուս էին շատ սիրում, հյութի մեջ որ լիներ, գաղտնիկը բռնացրել էի, որ ինչ տեսակ մատուցենք, որ ուտեն։ Հյութով էի տալիս, տոլմաների մի շարք տեսակներ տվեցի, մի օրը հատուկ նվիրել էինք տոլմային, տոլմաների տեսակներ էր, և տոլման այնպես էր ստացվել, որ կծու էր ստացվել։ Եվ անհանգիստ էր իմ հետի աղջիկը, Նարինեն, մի հրաշք անձնավորություն էր, ասում է, չեն ուտելու, չեն ուտելու, ասում եմ ուտելու են, որովհետև դու չգիտես, հիմա ես ավելի ինձ վատ եմ զգում, և ինչ կարողացանք անել, հյութի մեջ պատրաստեցինք, ամբողջ տոլմաները ոնց տարան, ամենահետաքրքիրը ամեն օր գալիս էին, ասում էին, այսօրվանը ավելի լավնա, այսօրվանը ավելի լավնա, և ամեն անգամ մտնում էին խոհանոց, ասում էին, ով է պատրաստել, ես ինքս չգիտեմ ում են ասում, ինչ են ասում։ Իսկ հնարավոր է, որ սրանից հետո տպավորություն կարողացաք գործել փաստորեն գերմանացիների վրա, օրինակ հայկական խոհանոց, այնտեղ երբ որ դու Գերմանիայում քաղաքներում, փողոցներով անցնում ես, այնտեղ կան շատ երկրների խոհանոցներ, հա, ռեստորաններ, որտեղ մատուցում են այդ երկրի կոնկրետ ուտեստները, ամենամեծ հաջողությունը վայելում են իտալական և թուրքական խոհանոցները, ու մեկ-մեկ են, որ երկար ես գտնվում Գերմանիայում, ընդհանրապես օտար երկրում, բայց ես իմ սեփական փորձից ասեմ, շատ երկար գտնվում ես Գերմանիայում, այդ նրանց խոհանոցը երկար հնարավոր չի օգտագործել, հա, ուտել, մեկ օր, երկու օր հասկացա համեղ է, երրորդ օրը ոչինչ, չորրորդ օրը մի կերպ դիմանում ես, մի ամսից հետո ի վիճակի չես այլևս անընդհատ այդ նույն բաները ուտելու, ոսում ես մի հատ հայավարի, հայկական մի բան լինի, դուրս ես գալիս փողոցներով փնտրում ես, հայկական ոչինչ չկա, գուցե այդ սխալը ուղեք։ Միանշանակ դա ասեմ, մինչև առաջարկը ստանալը, երևի մեկ տարի ես ցանկություն ունեի, չգիտեմ ինչի, Գերմանիա կամ Իտալիա գնալ և ներկայացնել հայկական խոհանոցը, բայց չեմ բարձրաձայնել, մեկ-երկու հոգու մոտ եմ ասել, որ ցանկություն ունեմ տվյալ երկիրն է, ինչի համար չեմ էլ իմացել, հետո առաջարկը որ ստացա, շատ անչափ ուրախացա։ Իտալական խոհանոցի հետ հեշտ չի մրցելը, բայց գերմանական ձեզ մի բան ասեմ, ինչը գեղեցիկ, անկեղծ ներկայացնենք, եթե ճիշտ ձևով ես ներկայացնում, դա ինձ թվում է մրցակցության կարիք չունես, դու տեղ ունես, անպայման։ Ես ասեմ, հիմարոզանան համեստություն ան, բայց իրան բաց չէին թողնում, այնտեղ ուզում էին, որ ինքը մնա, անընդհատ մոտենում էին հրաչուն, ասում էին, իսկ հնարավոր չէ ես խոհարարը գոնե մեկ ամիս մնա այստեղ, կամ թող ինքը ընդհանրապես չգնա, որովհետև կերակուրը նախ թեթև էր, դյուրամարս էր և շատ համեղ էր, իրենց համար շատ հետաքրքիր էր և բազմազան էր։ Ես ինքս էլ շատ-շատ համեղ կերակուրներ տեսա, որոնք երբեք չէի կերել Հայաստան։ Եվ հետո իրատեսակի որ տարբեր ազգության տեր մարդիկ են։ Դե հիմա դուք արդեն հաջորդ անգամ անպայման հավատացած եմ, որ ամանորին կամ ինչ-որ տոնական սեղանին դուք անպայման սա կպատրաստեք, շատ հեշտ է և շատ համեղ է և շատ օգտակար է։ Հիմա մենք անում ենք սոխարած, լավ առատ սոխարած ստացվեց մեզ, սոխարածը պետք է կարմրի, ոսկեգույն լինի, այնտեղ գաղտնիքը ինչումն էր, որ ես անպայման պահում էի տեխնոլոգիական ճիշտ պրոցեսները, ոչ մի բան խախտում չէի անում անգամ ժամանակ չունենալով, որովհետև ավելի լավ էր քիչ քանակով տալ, բայց ոչ խախտելով, ոչ հայկական ձևով, ասենք, վատը ներկայացնել, որովհետև հայի ամենալավը թիվ առաջինն է աշխարհում ինձ համար, համենայն դեպս, ես եթե տեսնեմ, որովհետև օպերային թատրոնի շենքում հրաչուհու նկարը թիվ առաջինն էր, հրաչուհին օպերային շենքում թիվ առաջի երգչուհին էր, լավն էր, համ գեղեցիկ էր, համ լավ էր երգում, ամեն ինչը լավ էր կատարում և մեծ գործեր ինքը սկսել, որի համար… Եվ հետո պարտավորեստում ես ամեն ինչը անել հենց այդպես, առաջինը… Այդ որ մենք ազգ ենք ներկայացնում, մենք ներկայացնում ենք Հայաստանը, մենք ներկայացնում ենք մեր մշակույթը, մեր խոհանոցը և դա խիստ պարտավորեցնող էր և ես կարող եմ վստահեցնել, որ ուզանան հիանալի ձևով, շատ գեղեցիկ և համեղ ձևով այս ամեն ինչը… Ինչ խոհանոց էլի վերադառնալը, կխնդրեմ ասենք պատմեք, համերգային երեկոն ինչ էր ներկայացնում իրենից, ինչ տպավորություններ ունեցան, ինչ ծրագիր ներկայացվեց։ Ուրեմն համերգը կոչվում էր Կոմիտաս վարդապետ, կոչվում էր Արիտուն Արի։ Եվ առաջին մասով ներկայացվեց Կոմիտասի գերմաներեն երաժշտությունը, գերմաներեն լեզվով, գեղեցիկ կատարում էր շատ-շատ,
շատ հիանալի ձևով էր ընկալվում դա, ոնց որ եթերային էր եւ դա զգացվում էր մթնոլորտի մեջ, թե ինչ կապ կա գերմանացու եւ հայի այս երաժշտության մեջ, շատ գեղեցիկ էր։ Եվ առաջին մասի վերջում տարազները բեն բարձրացան։ Գիտեք, այստեղ մի հետաքրքիր բան կա, մի քիչ շատ է լրջանում թեման, բայց ապա չեմ կարող չասել, ինչի մասին, որ սա պատմական իրադարձություն էր, որովհետեւ հիշում եք Հիտլերի արտահայտությունը, որ 100 տարի անց ով պիտի հիշի հայկական ցեղասպանության մասին, մենք գտնվում էինք նրա սիրած թատրոնում, որտեղ նա սիրում էր լինել, եւ մենք ներկայացնում էինք 100 ամյակին նվիրված հիշողության երեկո, այո, հիշողության երեկո, եւ ներկայացնում ենք պատմական Հայաստանի տարազները։ Մենք չունենք այդ հողերը ի ցավոք սրտի, բայց մենք ունենք մշակույթը, որը չենք թույլ տալիս, որ կորի, եւ դա իսկապես պատմական է։ Կարծում եմ եւ պատմական, եւ ինչ որ ճապով հուզիչ, եւ ես քեզանում կրում ես այդ ինֆորմացիան, եւ նաեւ տեղեկանում ես, թե ինչ թատրոնում ես գտնվում եւ ով ինչ արտահայտություններ ժամանակին։ Վերադառնալով մեր այսօրվա ուտեստին, մենք արդեն ունենք խաշած ոսկ, այսինքն ոսկը պետք է նախապես խաշել, քամել, հա, այո, ու հետո նոր նախապես թրջել, որ ավելի հեշտ է փքի, լավ, մի քանի ժամ առաջ։ Չիրն ու ճամիչը կտրատված է, որոշ խոշոր չիրել ունենք, մինչ մենք զրուցում ենք սելերոս հատիտողներ, սոխարացի վրա ավելացավ սխտորը եւ դարձավ սխտորը սոխարաց, որ ավելի համեղ լինի, եթե շուտ դցնենք, այրվում է համը կորոնա եւ դու կարողացաք այնուամենայնիվ ուրիշ տեխնոլոգիա էլ ունենք, հա, չարտասվեցիք եւ սոխը կտրատում ենք, կա գախնիկ, գախնիկը իմ կարծիքով ըստ ինձ, իմ փորձառության մեջ, ես ինձ ինչ տեսակ տրամադրում եմ, այդ տեսակ լինում է։ Բայց չէ, այնտեղից ինչ-որ բաներ են արտադրվում եւ դրանք ստիպում են արդյունքը եթերային յուղերի։ Ինչպես տրամադրվենք ընդդեմ եթերային յուղերի։ Բարեկամաբար։ Սիրեք եթերային յուղերը։ Կարծեմ դրա փոքրիկ գաղտնիկները, որ չեք ուզում ասեք։ Չէ։ Չէ, փոքրիկ գաղտնիկներ կան իջարը։ Փոքրիկ ջուր ես տնում փասով կողքի։ Ահա։ Կամ ծորակի ջուրը բաց ես թողնում, եթե դու կողքին ես կտրատում։ Ժամանակ առ ժամանակ կտրատելու ընթացքում դանակը թրջում ես ջրի մեջ եւ հետո ես շարունակում, եթերային յուղը չի լացացնում քեզ սոխին։ Բայց նա այդ ամենը չարեց։ Հասկանում ես, չարեց ու չլացեց, բավական չի, մենք էլ չլացեցինք։ Սովորական գաղտնիքը, որի մասին հիմա չի խոսի։ Հիմա կտրատվում է նաեւ ընկույզը, բարեկամներ, որը ըստ Ռուզաննայի գլխավոր համն է հաղորդելու եւ նշվեց մեր պատրաստման ընթացքում, որ որքան շատ լինի, այդքան ավելի հեշտ։ Համը կը։ Այո, չեմ ասում, այնքան շատ լինի, որ ոսպ ինգիրազանցի, բայց ցող շատ լինի, պատրաստել է։ Ես ցավոք սրտի չեմ էլ համտեսել այնտեղ, երևի այդ օրը ես չեմ եղել, հազվաղված եմ եղել։ Պատրաստեք այսօրվա եթերը օգտագործել ձեր ընտանիքին զարմացնելու համար, բացի այն, որ ձեր միսիան կատարում եք, որոշակի տեղեկություններ եք հիմա հաղորդում հերոստատի տողին, կարող եք ուշադիր լինել եւ վաղը երեկոյան օրինակ զարմացնել ընտանիքին նոր ուտեստով։ Մեծ սիրով, մեծ հաճույքով։ Դեռ ամեն ինչ շատ հեշտ է, նույնիսկ ես մտապահել եմ գործողությունները, բարեկամներ, զորաբար ինձ դուր չեն գալիս խոհանոցային այն ծրագրերը, որտեղ ամեն ինչ մի տեսակ արվում է եւ մոռացության եմ ատում։ Հիմա դանդաղ է ամեն ինչ ընթանում, վերցեք թուղթ ու գրիչ, գրանցեք, որ հիշեք, որ հենց այնպես չլինի, ու վաղը օրինակ պատրաստեք այս մթերքներն են իրականում անհասանելի չեն, գուցե ընկույզն է մի քիչ թանկ, գուցե կարելի է մի քիչ քիչ վերցնել, բայց մնացած ամեն ինչ չկա այստեղ։ Չէ, բայց սպիտակուցների քանակը մսի։ Ընկույզի շնորհիվ կապահովի ձեր ոսպի, ոսպի, ոսպա ունի սպիտակուց, բավականին։ Ոսպը եւ ընկույզը կապահովեն ձեր սպիտակուցների քանակը։ Ամեն ինչ պետք է խառնվի այստեղ սոխարացի մեջ։ Հետո համեմում ենք։ Ահա։ 4 ցիտրոնով։ Եվ Գերմանիայում գտնում ցիտրոնի ոչ, չէ, ոչ։ Ունեն կանաչիները սարսափելի գներ էր եւ համը այն չէր, ինչ մեր համն է։ Ես տարել էի չորացրածը, որը որ շատ մեզ պետք եկավ, ինձ թվում է բոլոր օրերի համար մեծ քանակով ունեինք։ Ահա եւ ավելացվեց ընկույզը։ Փաստորեն ընկույզը սոխարացին է ավելացել։ Սա մի քիչ ապակա ծնկույզ, այո։ Ապակա ծնկույզ։ Հիմա խառնում ենք։ Եա խոշակը դեր, արդեն գրգռվեց, վերջ, այսպես կարելի է ուտել, թե պետք է համբերենք ինքը։ Բայց հավատա, ես էլ մտածեցի, որ համենք կլիներ սոխարած ու տապակած ծնկոց, այսպես հացի վրա այս։ Չէ, հիմա պետք է համեմենք։ Ահա։ Ամենացնում ենք շիրը, չանիչը։
Չիր ու ջամիջ, այսինքն էստեղ են պատրաստել սալորաչիր է, ծիրանիչի է, վանի կերակրատեսակնա եւ ասենք մեծ հայքում շատ-շատ են եղել պատրաստել։ Ինչպես էր անունը? Մշոշ։ Եվ ունենք մի հիանալի ավելի լավ կերակրատեսակ, որը ըստ ինձ շատ սիրում եմ ես, կուզեի դա էլ ներկայացնենք մի օր, եթե հարկ լինի։ Մենք դասի սերով կերակրատեսակա, թոփիկնա, որի մեջ սոխնա, առանց ոչ մի բանի տապակում։ Իսկ առանց ճարպի է տապակում, ուղղակի վրան ավելացնում են քունջութի յուղը։ Շատ օգտակար կալցիումով հարուստ քունջութի յուղը անհրաժեշտ է այո։ Ամինչ դուք կտապակեք եւ կշարունակեք հաջորդ քայլը մինացնել ու նաեւ համեմել տարբեր համեմունքներով, ասենք հարցնեմ, շարունակություն լինելու է նման նախագծի այլ երկրներում։ Այո։ Ես ասեմ, որ մենք Մյունխենում կազմակերպեցինք նույնպես ցուցադրություն տարածքների, բայց խոհանոցը այնտեղ չեղավ։ Ես կարծում եմ, որ այս տես դուք պետք է գաք։ Այո, այո, այս մի ցուցադրությունից, այս մի շաբաթից հետո Ռուզանան բազմակի հրավերքներ կունենա, որովհետև իսկապես հետաքրքրեց հայկական խոհանոցը։ Քանի որ ես իմ գաղափարները երբեք չեմ իրականացնում, կարող եմ անվճար բարձրաձայնել, կարծում շատերը ենթադրեցին ինչ կարելի անել, մենք տարբեր միջոցառումներ ենք կազմակերպում Սփյուռքում, Հայաստանի սահմաններից դուրս, օրինակ կարող է վերցնել ոչ մշակութային մասը, այլ խոհանոցայինը, որ նույնպես ներկայացնում է մեր մշակույթը, ու եւ Փարիզ, եւ Միլան, եւ Պեկին, ցանկացած քաղաքում խոսել որևէ ռեստորանի հետ, որը գովազդի, որ կենտրոնական, հա, հայտնի, որ մեկ շաբաթ ունելու է հայկական ուտեստների շաբաթ։ Ու մեր խոհարարները մեկնեն բնականաբար ներկայացնելով հայկական խոհանոցը։ Սա ճյուղավորումն է, որը պատահական ստացվեց, հա, ձեր այցից կարող է առանձին կյանք ստանալ եւ ապրել որպես այդպիսի նախագիծ։ Շատ լավ գաղափար է, կարծում եմ, որ ցանկացողներ կլինեն ու հնարավոր է իրականացնել իսկապես։ Լավ, հատկապես այն երկրներում, որտեղ, հա՞, կմտածենք այս ուղղությամբ։ Այն երկրներում, որտեղ որ հայկական համայնքներ կան ու մեծ են այդ համայնքները ու նրանք էլ տանը գուցե եւ պատրաստում են, բայց այդպես կարող տնօր սերնդին ծանոթացնել հայկական խոհանոցին։ Երևանցիները նախընտրում են, երբ որ իրենք են հոգնում երևի իրենց առօրյայից, սպეციფიկ ինչ-որ հետաքրքիր բաներ են նախընտրում, կարծում եմ մրցակցել դեռ չեն կարող, օրինակ չինական կամ այլ խոհանոցների հետ, որոնք շատ տարածում են ամբողջ աշխարհում։ Իսկ հայկական խոհանոցը բոլոր երկրի խոհանոցների հետ կարող է մրցակցել, եթե ճիշտ պատրաստ են։ Գրագետ պատրաստվի։ Նրանք միգուցե հարմարեցրել են ավելի հեշտ ու պարզ ու արագ տարբերակների մեջ եւ դրա համար է նրանց աջակցում։ Մեր խոհանոցը ուղղակի բարդ է։ Մի փոքր բարդ։ Երկար է պատրաստվում։ Երկար պատրաստող կերակուրները։ Ես միշտ երբ օտարեր գրացիները հարցնում են հայկական խոհանոցի մասին, ասում այն իհարկե համեղ է եւ անզուգական, բայց հավատացեք, դուք այդքան յարթային հավակարգը ձեր չիների, ոչ էլ ֆիզիկական ուժը, որ պատրաստեք մեր խոհանոցի ուտեստները, դա միայն մենք կարող ենք։ Ուղղել ավելացրեցինք համեմունքներ, ամբողջ ճրեղենը այստեղ է, նախապես խաշված, փոքի խաշված եւ այսպես կանված ոսպը եւս, եւ երբ ենք իմանում, որ կարելի է ուտել։ Արդեն ենք պատրաստել։ Արդեն պատրաստ է։ Եկեք հիմա։ Պաստորեն այդքան երկար չէ, պետք չէ սպասել։ Հիմա մենք մի գեղեցիկ աման կընտրենք։ Ուշակի բադիկը։ Ահա։ Սիրելի, կարելի է վերցնել։ Այո, բադի մեջ։ Այսինքն երբ նա սարճում է, նույնպես հարմար է ուտելու։ Կարելի է սարանում պայել էլ չտակ։ Սակայն ուղով է արված, կարաքով կամ ուղով չի, այսինքն ասում եմ, կարելի է նաև տաք եւ սարը։ Սարը լավի համեմանում է։ Սա հայկական այսօրվա գործող ռեստորաններում ճաշոցանկի մեջ։ Մեր կազմակերպության երիտե գրեթե բոլոր ռեստորանները պատրաստում են։ Մշոշ։ Ես ուղղակի խոհանոցին անդրադառնում եմ, տեսակ, ես չեմ սիրում, երբ ինչ որ կերակուրը պետքա պատրաստել մի տեսակ, միշտ սիրում եմ նույնությամբ պատրաստել։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք կիմանաք, թե ինչպես մենք այսպես գնահատեցինք այս ուտեստը կարճ դադարից հետո։ Ընդհատենք ծրագիրը եւ հետո վերադառնանք։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, հիմա եկել է անկեղծության պահը, բազմաթիվ մեր հեռուստադիտողներ, հատկապես նրանք, ովքեր հնարավորություն ունեն մեզ հետ անձամբ շփվելու, ոչ թե նրա համար, որ այսպես մենք այսպես ուղղակի որ կարող են շփվել ու հարցնել, համեղ էր թե ոչ, անպայման հարցնում են։
ճիշտ ես ասել, թե ոչ, անկեղծ ես եղել, թե ոչ, ասում եմ, դեմ նայեք աչկերիս, խոշոր պլանով ցույց կտանք, նրանք երբեք չեն ստում, երբեմն, բայց ոչ խոհանոցում, պատրաստ է մեր ուտեստը, որը կոչվում է մշոշ, շնորհակալություն ձեր այցի համար, հիմա սկսենք ուտել։ Սկսենք ձեր թույլտվությամբ, այ գնայք, Բադալյանը կիսում է բադին։ Բադը ուղակի կապ չունի, ոչ մի խորուրդ չունի, ուղակի մեր ամանն է, ոչինչ չէ, տեխնոլոգիապես մենք ոչինչ չխախտեցինք։ Խորուրդ ունի, բադը դանդաղ հաջողություն է։ Բադը դանդաղ հաջողություն է։ Եվ ինչպես ինձ տանը սովորեցել են մանկուց, առաջինը եւ լավագույն բաժինը պետք է տալ տան տղամարդուն, այո։ Որտեվ տան համարտը պետք է ուտի, որ տունը պահի։ Որաբար կանանց են հիմնական, չէ, ջենտլմենը, բայց ոչ։ Այս մեկ ընկույզը երևի թե հայկական ավանդույթը ընդդիմացել է դրան։ Մենք բոլորս հայ կանայք ենք եւ բոլորս գիտենք այդ ավանդույթները, այնպես որ աղ դտակ, թե պետք չի անել, թե ուտեմ հետո։ Չէ, դուք պետք է տեսնեք։ Եթե պետք է անհրաժեշտա դուք ավելացնեք։ Նա քանի որ պատկան միայն մարդկանց թվին, ովքեր առանց ուտեստը փորձելու աղ են ավելացնում։ Ճիշտ է, որ աղը նույնպես դանդաղության հետ է կապված, բայց դանդաղ մահ է։ Դու քիչ եք օգտագործում աղը։ Ես երևի թե այն մթերքներն եմ ուտում, որի մեջ կա աղ, մեծամասամբ առանց աղի։ Եվ ձեր խոհանոցում ևս։ Չէ, խոհանոցում քիչ քանակով ուղղակի թույլ եմ տալիս, որ դուք ավելացնեք։ Մի ափսե պակասում է, թե բադի ամբողջությամբ կաննեմ։ Ես այդպես էլ ընդադրում եմ։ Ես այսպես մի քիչ վերջում ես այս ամբողջը գթալով կվերցնեմ ինձ։ Սկսենք, ով է առաջինը։ Աստղիկ ջան, մի ամաչեք։ Այսպես չէ։ Աստղիկ, դուք կերել եք։ Չէ, ես շատ լավա, որ այսօր հնարավորություն եղավ, որ փորձեմ։ Դե փորձեք։ Գնացինք առաջ։ Հիմա բոլորը նայում են ինձ։ Ապա խոշոր պլանով աչքերին։ Միոպե։ Ու այսպես չեն խոսում, պատկերացնում եք, ու այսպես ուտում եք մինչև հաղորդման ավարտը։ Դե։ Եվ այսպես։ Չենավոր լռում է, երկու պատճառով է լռում, որ ծնքում է այդ պահը, որ ասի լավն է թե վատը, կամ շատ լավն է, կամ էլ ոչ։ Եվ այսպես։ Հայկական մշոշ։ Հայկական մշոշը շատ համեղ էր, շատ հետաքրքիր, կծունից դուր եկավ, դուր եկավ նաև չրային համերը, ես սովորաբար բացառում եմ իմ խոհանոցից, չեմ կարողանում սիրել, բրնձով, փլավի մեջ, չրեղենը եւ այլն։ Միգուցե եթեմ սովորել, բայց այստեղ շատ հետաքրքիր համադրություն եղավ համի, հիշեցնում է որոշակի առումով Պասուս տոլմայի միջուկի համը։ Իսկ քանի որ ես Պասուս տոլմա սիրում եմ վերջին տարիների ընթացքում, ես ասում եմ դանկե շատ, շատ համեղ է, շնորհակալություն։ Եվ շնորհակալ եմ ուտել, դուք ինչ կասում։ Ես կասեմ, որ շատ համեղ էր, ես նախընտրում եմ չրերը ամեն ինչի մեջ, ճիրը եւ չամիչը, ինձ համար շատ համեղ։ Ասեմ, ինչներ հիշեցնում Պասուս տոլմայի ցիտրոնը։ Ցիտրոնը այստեղ քեզ հուշեց բաց։ Իսկ պարտադիր է հենց ցիտրոն, թե ուրիշ կանաչել, թե սա է ցիտրոնը։ Չէ, դա ասեմ դες, մեր համեմունքները մեծամասամբ ցիտրոն, ռեհան, նմանատիպ նանա, դաղց, այդ տեսակ ուրց։ Եվ սա ենթադրում եմ նաև հագեցնող է, չէ՞։ Դա նորմալ ուտես, հագեցնող է։ Շատ ծննդարար է եւ շատ օգտակար, ոչ մի վնասակար հատկություն չունի։ Ինչ է կարողանում, մենք ուղղակի ուտում ենք։ Պատրաստ եք անպայման, ոչինչ չկար, սոխարած, սոխարած մեջ մի քիչ ոսպը, սխտոր, խաշած ոսպը արդեն պատրաստի դրված էր մի կողմ, սոխարածին ավելացրեցինք ընկույզը, հետո չիրն ու չամիչը, խառնեցինք մի լավ, բրան ավելացրեցինք ոսպը, համեմեցինք այն համեմունքներով եւ աղով եւ մի քիչ էլ թողեցինք, այդպես տապակվեց ու ուտեստը արդեն պատրաստ է, այն իսկապես շատ համեղ է, ու եթե չգիտեք այսօր ինչ պատրաստել, մեր հյուրեր իհարկե այդ խորհուրդը տվեցին։ Աստղիկ, շնորհակալություն այս հետաքրքիր նախաձեռնության համար, որը իրականացվել է ձեր կողմից, որի մասնակիցը դարձել է Ռուզաննան, իր հերթին մասնակիցը դարձել Ռուզաննան տարբեր ազգությունների ու հատկապես գերմանացիների հայկական խոհանոցը գնահատելու պրոցեսին, ոմանք միգուցե սիրահարվել են այդ խոհանոցին, ով գիտի ու կգան Հայաստան կամ կսպասեն մեր ներկայությունը այնտեղ։ Ձեզ նորանոր հաջողություններ եւ իհարկե ողջունում ենք Գերմանիայում մեզ դիտող բոլոր մեր հեռուստադիտողներին, այնտեղ եւս ունենք ընկերներ, ովքեր ուշի ուշով հետևում են ու կարծում եմ նրանք հպարտության զգացողություն ունեցել են, երբ այսպիսի հաջող շաբաթ կազմակ
կազմակերպվել Բեռլինում։ Ռուսաննա ձեր շնորհակալություն։ Շատ համեր։ Նյուրնբերգում։ Նյուրնբերգում։ Բայց ոչինչ դա նշանակում է, որ հաջորդ Բեռլինում եք կազմակերպել։ Շնորհակալություն ձեզ էլ բազմաթիվ հաղթանակներ։ Իսկ մենք այսքանով ավարտում ենք, կշարունակենք, գնացինք առաջ, ես ուտեմ մի փոքր։